Խոսելու եմ միայն պետական պարտքի մասին։ Բերլինում քաղաքի կենտրոնական մասերից մեկում կա մեծ էլեկտրոնային ցուցատախտակ, որտեղ ամենօրյա ռեժիմով ցուցադրվում է երկրի պարտքը եւ նա դինամիկան, որը անընդհատ փոխվում է։ Երկրի արտաքին պարտքը ամենալավ ցուցանիշն է, ամենամակրո բնութագրող ցուցանիշն է, որը ցույց է տալիս տվյալ կառավարության ստեղծագործ կամ մսխող բնույթը։ Եվ այստեղ այնքան էլ կարևոր չէ վարկի բացարձակ չափը։ Հիմնական ցուցանիշը պարտքերի հարաբերակցությունն է հնայի հետ, եւ երկրորդ ցուցանիշը նրա արդյունավետությունը, նրա ստեղծած պրոդուկտը, նրա ստեղծագործական լինելը երկրի զարգացման համար։ Եվ ես փորձեմ ցույց տալ, որ մեր վերցած պարտքերը ամենևին ստեղծագործական չեն, ընդամենը մսխվող գումարներ են, որոնք ոչ մի զարգացում Հայաստանին չեն բերում, ընդհակառակը բերում են պարտքեր եկող սերունդների համար։ Թվերով, թվերը ավելի շատ խոսում են, ավելի շատ բովանդակային են։ Պետական պարտքը 14 թվականին եղել է 4.4 միլիոն, 15 թվականին դարձել է 4 միլիարդ, 15 թվականին դարձել է 5 միլիարդ, հիմա սպասվում է 5.6 միլիարդ։ Արտաքին պարտքը աճել է 1.1 միլիարդով 2 տարվա ընթացքում, 3.7 միլիարդից հասնելով 4.8 միլիարդի։ Կենտրոնական բանկի պարտքը 440 միլիոնից հասել է 550 միլիոնի, ավելացել 110 միլիոնով։ Ներքին պարտքը 650 միլիոնից 747 միլիոնի։ Ուրեմն 2008 թվականին Սերժ Սարգսյանի իշխանության սկզբում Հայաստանի պետական պարտքը եղել է 1.5-1.6 միլիարդ։ Նայեք դինամիկան, 1.6 միլիարդից ձեր իշխանության ժամանակ թիվը դարձել է 5.6 միլիարդ։ Միայն Հովիկ Աբրամյանի իշխանության ժամանակ 1.7 միլիարդով ավելացել է մեր պետական պարտքը։ Վերջին 2 շաբաթվա 3 շաբաթվա ընթացքում 581 միլիոնով է ավելացել մեր պարտքը։ Ապրիլից այսքան 900 միլիոն դոլարով է ավելացել մեր պարտքը։ Սա է մեր պարտքերի սարսռող, վտանգ առաջացնող, հետագայի նկատմամբ ուղղակի ոչ հեռանկարային ամենահաճ բարերով արտահայտած մեր ֆինանսական տնտեսական զարգացումը։ Ընդ որում, ամռանը դուք քվեարկեցիք պետական բառը կառավարական բառով փոխելով, որի արդյունքում վերահսկողությունից կամ վերին շեմի սահմանափակ լինելուց դուրս եկավ կենտրոնական բանկի պարտք հասկացողությունը, եւ սրա արդյունքում կենտրոնական բանկը որքան ուզի կարող է պարտ վերցնել, որի վերին սահմանը չի կարող լինել սահմանափակված, իսկ վերին սահմանը երկու թիվ կա գոնե կարևոր թվերից, երբ համաշխարհային բանկը կամ վալյուտային ֆոնդը սահման են դնում, որպեսի եթե կառավարությունները գող են, եթե իշխանությունները չեն մտածում իրենց ապագա սերունդների մասին, սահմանվում է վերևից 50% հնայի հետ կապված եւ դիֆիցիտի հետ կապված 3-3.5%, որ դու դրանից ավել իրավունք չունես լինելով համաշխարհային բանկի անդամ դրանից ավել պարտքեր վերցնել։ 20-օրվա ընթացքում կրկնում եմ, մեր պարտքը ավելացել է 60 միլիոն դոլարով։ Համեմատելու համար արտաքին պարտքը 1.5 միլիարդից կտրուկ վերելքով բարձրացել է 12 թվականին 3.7 միլիարդ, սա ընտրական տարիներն էին, 13-ին 4 միլիարդ, 14-ին 4.5 միլիարդ, 15-ին 5 միլիարդ եւ հիմա 16-ին 5.6 միլիարդ, 4 անգամ։ Հիշեցնում եմ, 2008 թվականին պարտքը եղել է 1.6 միլիարդ։ Այսա մեր իշխանության ֆինանսական տնտեսական զարգացման դինամիկան։ Համախառն ներքին արդյունքը, ես սկզբում նշեցի, որ համախառն ներքին արդյունքի հետ համեմատության մեջ է միայն երևում պարտքի ճիշտ կամ վտանգավոր լինելը։ Մեր 16 թվականի բյուջեն եւ 16 թվականի համախառն ներքին արդյունքը կազմելու է 11.3 միլիարդ դոլարով։ Այն դեպքում, երբ
2008 թվականին նույն 2008-ի հետ եմ համեմատում, ուղղակի Սերժ Սարգսյան իշխանության էր, մեր համախառն ներքին արդյունք եղել է 11.6 միլիարդ։ Այսինքն 2008-ից մինչև հիմա դոլարային ցուցանիշով Հայաստանի համախառն ներքին արդյունքը աճ չի գրանցել։ Համեմատության համար ասեմ, Ադրբեջանը շատ դուք երբեմն բնութագրում էիք, կամ մեկնաբանում էիք, պատճառաբանում էիք արտաքին վիճակներով, տնտեսական ճգնաժամով, լրիվ ընդունում եմ, Ադրբեջանը 2009 թվականին մի տարվա ընթացքում հաղթահարեց, 10 թվականին ամբողջությամբ հաղթահարեց ճգնաժամի հետևանքները, Վրաստանը 11 թվականին ամբողջապես վերադարձավ 8 և նախորդ թվերին, մեր թվերը 19 թվականին են հաշվարկված, որ 19 թվականին Հայաստանը կարող է հասնել 2008 թվականի համախառն ներքին արդյունքի մակարդակին։ Այսինքն մենք 10-11 տարով ռեգիոնում մեր նման երկրների շարքում հետ ենք ընկել։ Իմ ձեռքին է մի փաստաթուղթ, հարգելի կառավարության անդամներ, ձեր հաստատած փաստաթուղթը, որը կոչվում է «Կառավարության պարտքի կառավարման 15-18 թվականների ռազմավարական ծրագիր», որը հաստատվել է 14 թվականին։ Ես ձեզ ներկայացնում եմ այն ռազմավարական ծրագիրը, որ կառավարությունը հաստատել է։ Միայն պարտքերի մասին եմ խոսում։ 12 թվականին Հայաստանի պարտքը ՀՆ-ի հետ կապված 44%, 13 թվականին 43%, սա պրոգնոզն է և ծրագիրը, ամեն տարի 1%-ով պակասեցնել ՀՆ-ի պարտք հարաբերակցությունը, որը նորմալ է, որպես ծրագիր, 14 թվականին 42%, 15 թվականին 41%, 16 թվականին 40%, 17 թվականին 37%։ Ծրագրի առումով հրաշալի է, ամեն տարի 1% ՀՆ-ի հարաբերակցության հետ կապված մեր պարտքը պետք է նվազեր, բայց այս սիրում ծրագիրը, բայց իրականությունը այն է, որ այսօր Հայաստանի արտաքին պարտքը համախառն ներքին արդյունքի հետ կապված կազմում է, եթե հաշվենք դոլար 482, ինչպես բյուջեում է նախատեսված, 49.3%։ Այսինքն մենք ամենավտանգավոր եզրի վրա ենք, 50%-ի շրջանակում է մեր պարտքը համախառն ներքին արդյունքի հետ համատը։ Այսինքն ստացվում է, որ մի տարի առաջ, ուրա, պարոն նախարար, պարոն վարչապետ, մի տարի առաջ դուք պրոգնոզ եք արել, ծրագիր եք դրել ռազմավարական, իջեցնել 37%-ի մեր պարտքի հարաբերակցությունը, բայց հիմա դարձել է 49%, այսինքն 12% մեր պարտքը մեր կառավարության հաշվարկից վեր է, սա ձեր ռազմավարական հաշվարկների հետ կապված։ Հիմա նույն վիճակն է, որում դիֆիցիտ հետ կապված, դիֆիցիտի արժեքը, դիֆիցիտ տոկոսը եկող տարաբիջում 3.5-3.8% է նախատեսած, այն դեպքում, երբ նորմալ երկրներին, որ արգելում է 3%-ից ավել, եթե դու չես անցել ՀՆ պարտք 50%-ը, ընդորում դինամիկան այսպիսին է, 14 թվականին 1.9%, տոկոս, հաջորդ տարի 15 թվականին 2.3%, եվ ես տարի նախատեսում է 3.5%, կտրուկ աճ դիֆիցիտ, այսինքն փող չեք հավաքում, դիֆիցիտը ավելացնում եք, և այս տարի և եկող տարի կկազմի մեր դիֆիցիտը 191 միլիարդ դրամ։ հաջորդ ցուցանիշը, թվերն են խոսում, հասկանեք, բարերը, որ այստեղ ասում են, դրանք ոչինչ են թվերի հանդեպ, թիվ եմ ձեզ ներկայացնում, մեր պարտքը, որ արդեն այս պարտքի մարումը եկող տարվանից, կարևոր ցուցանիշ է, գրավելու է մեր բյուջեի մեջ 3-րդ տեղը, առաջին տեղը բյուջեում սոցիալ մշակութային ծրագրերն են, ոչ թե մշակութային ծրագրերն են, երկրորդ տեղում պաշտպանական և անվտանգության համակարգերն են 20%, և երրորդ տեղում եկել է պարտք մարելու չափը, մենք եկող տարի մարելու ենք մեր բյուջեից 320 միլիոն դոլար, և 20 թվականին դա անցնելու է 400 միլիոն դոլարը, այս է, որ ասում սերունդերի համար պարտք եք հավաքում, ինչի համար, և ավելի պարտքերավոր լինելու համար, որպեսի հասարակությունը ճշտի, այսօր Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու վրա մեր պետական պարտքի բաժինը հասնում է $1,590, $1,600 յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու վրա պարտքը, ընդ որում այդ օրը ծնված նույնիսկ երեխայի վրա, սա է ամենալավ խոսում ցուցանիշը, $1,600, Եվ գնալով այս թվերը ծանրանալու են, եկող տարվա դրամ դոլար հարաբերության հետ կապված ավելի է ծանրանալու, ամփոփեմ հետևյալը, սա վաղվա օրը կործանող, վաղվա հեռանկարը կործանող բյուջե է,
Եվ լրջագույն պարտքերի տակ գցող այն սերունդային, այն կառավարությանը որը վաղն է լինելու։ Եվ սա ուղղակի ես համարում եմ մսխող բյուջե։ Մեր կառավարությունը մսխող կառավարություն է։ Լավ չի կործանումից խոսել, ելույթի համար կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյան։